Ուղիղ եթերում ենք։ Քաղաքական պրոցեսները ինչպես եք պատկերացնում, հաշվի առնելով, որ իշխանություններն էլ ձեռքները ծալած չեն նստում։ Ես պատկերալի գործեր է, պիտի ներկայացնենք հանրությանը, մասնավորապես եթե ես գյուղատնտեսության ոլորտի ներկայացուցիչ եմ, մեր ամբողջ նախընտրական ծրագիրը, ամբողջ քայլերը, ինչ պիտի անենք զարգացնելու տնտեսությանը, մասնավորապես եթե իմ հետ կապված է գյուղատնտեսության ոլորտը, ինչպես զարգացնենք, սարքենք արևմտյան Եվրոպային գոնե մոտ գտնվող գյուղատնտեսություն, ինտենսիվ գյուղատնտեսություն, որպեսզի մենք նաև կարողանանք լուծել պարենային անվտանգության խնդիրները, որպեսզի մեր գյուղաբնակները կարողանան ավելի լավ, ավելի արժանապատիվ կյանքով ապրել։ Եվ այդպես երկար ճանապարհ ենք անցնելու։ Ներսում արդեն ոլորտային բաշխում է արվել։ Օրինակ ինձ որ տեսնում եք, որ ոլորտ եք պատկերացնում, ոլորտային բաշխում լինի, չլինի, բոլորս մեր գործի մեջ ավելի մասնագիտացված ենք եւ ես սիրում եմ խոսել հենց իմ ուղղությամբ, այն գործից, այն նպատակներից, այն ոլորտից, որի մեջ ես ավելի լավ եմ ինձ կարելի ասել դրսևորել եւ ունեմ երկարատև աշխատանքային փորձ եւ այդ մեր փորձը պիտի արդեն մակրո մակարդակով ցույց տանք մեր հանրությանը։ Հիմա մեր գյուղատնտեսությունը ինչ վիճակում է։ Մենք տեսնում ենք, որ էկոնոմիկայի նախարարը ապրեն, հա, ջերմոցներ է գնում, այգիներ է գնում, թեկուզ մի գյուղատնտեսությունից հետո ասում են շոկոլադի մեծ գործարան են կառուցելու, ձեր գնահատական։ Ուրեմն ես պաշտոնական տվյալներ ասեմ, 2016 թվականից մինչև այս տարի կամ անկում ա եղել, կամ շատ չնչին 0 ամբողջ կամ չնչին զարգացում է ունեցել դրական, այս տարի 5,6% աճ է ունեցել, եւ որ անդադ որ կառավարությունը թմկարում է աճ, աճ, բայց այդքան անկումների մեջ ի վերջո ինչ որ մի կետից պետք է ինչ որ մի թեթև աճ ունենալ։ Մենք առաջարկելու ենք մեր տարբերակները, մեր ծրագրերը, որը կապահովի երկարատև եւ բարձր թռիչքաձև աճը։ Շնորհակալ եմ։ Իշխանության գալուց հետո, օրինակ, Ադրբեջանից ինչ որ ապրանքներ ներմուծվելու են Հայաստան։ Օրինակ, հիմա օրինակ ներմուծվում է ցորենը, բենզինը եւ Ադրբեջանից ցորեն չի ներմուծվում, Ադրբեջանով է ցորենը ներմուծվում։ Ռուսաստանից Դա է շատ ներմուծվում Ադրբեջանից ոչ մի սննդատեսակ չի ներմուծվում եւ հույս ունեմ, որ չի ներմուծվի, որտեվ դա մենք կարտադրենք։ Շնորհակալություն գործընկերներ։